Կրկին բարև ձեզ։ Ոնց եմ փոշմանել, որ սկսել եմ վիդեոներ հանել, ոնց եմ փոշմանել։ Ամեն անգամ մի հատ նորություն եմ նայում ու զգում եմ հրատապ պետք է մտնեմ վիդեո հանեմ։ Այ, նորություն։ Հոկտեմբերը անկոլոգիայի ամիս է ինչ որ, հետազոտություններ անվճար կարա անցկացնեք։ Այն որ օնկոն ուտում է, արդեն Հայաստանում ընտանիք չկա, որտեղ չի կպել այդ մի կողմ, այդ գնա գալիս եմ սուս։ Լավ, ուրեմն, ասում են անվճար մոնոգրաֆիա են անում։ Ժողովուրդ, չգնաք, չգնաք մանագրաֆիա չանեք, ով որ արել է մանագրաֆիա, օնկոյա, հələ մի հատ հիշեք, առաջի անգամ գնացիք արեցիք, ասեցին բան չկա։ Մի առ ժամանակ հետո գնացիք արեցիք, ասեցին կա արդեն։ Ու ասեցին այն ժամանակ փոքր էր, չէր երևում, մոնոգրաֆիայում չէր երևում։ Հիմա արդեն երևում է։ Ժողովուրդ, որ դուք գնում եք, բողոքում եք, ձեր կրծքում ինչ որ նորագոյացություն կա։ Չեն ասում, խոմ ինչ որ բանին ուժեղ չես խփել, խոմ ինչ որ մեկը չի խփել, չի կարելի այդտեղ խփել ու դառոտել, չի կարելի այդտեղ։ Ասում են, չէ՞։ Հետո որ ուղարկում են մանագրաֆիային, այդ մանագրաֆիան վատ ա խփում։ Ու անգամ ձեզ ասեմ, այ այս բանը, այ այս բանը, ես ասում եմ բժիշկներին, բժիշկները ասում են ճիշտ ես։ Հələ ոչ մի բժիշկ ինձ չի ասել սխալ ես։ Բոլորը ասում են ճիշտ ես։ Իրանք ուղարկում են մանագրաֆիային ու որ ասում ես, որ կոպիտ վերաբերմունք մարմնի դատահատվածին ինչի կարա բերի, դրանից չի լինում, ասում են ճիշտ ես։ Բայց ուղարկում են, ծրագիր են իրականացնում, չգնաք, իրանք էլ իրանց մանագրաֆիաներ, պրոֆիլակտիկա չգնաք, եթե արդեն ունեք, չգիտեմ, եթե միայն տենց ուրիշ անալիզներով չի կարող պարզվի, միայն տենց պետք է պարզեն ձեր գործն ա, ես բան չունեմ ասելու։ Իսկ այն ով պրոֆիլակտիկայի համար տարին մեկ ստուգում, չգիտեմ ինչ, ստուգեք մատկան, ստուգեք ուրիշ, չեմ ուզում ասեմ, որտեվ կարող է տղամարդիկ էլ նայեն։ Էխո արեք, ինչ ուզում եք արեք, մանագրաֆիա մի մտեք։ Հարցրեք լուբոյ բժշկի, ասեք, որ մանագրաֆիա ժամանակ տենց խփում եք մարմնին այդ մասին հետազոտությունից։ Չի վնասում։ Տեսեք, ով կասի չի վնասում։ Ես լուրջ եմ ասում, ես մանագրաֆիա կյանքում չեմ արել ու չեմ տեսել ոնց պետք է անեն։ Մի անգամ խալի համար ուղարկեցին, ինձ ասեցին սենց, սենց պետք է լինի, ասեցի ինչ։ Ինչ։ Ասեցին, ասեցի, իսկ էդ ուժեղ չի խփում։ Ասեցին, հա, բավականին տհաճ ու ցավոտ։ Խո դուք աննորմալ չեք։ Գիտեք քանի տարի ա մեկ Ծառուկյաններ անում, մեկ ինչեր անում, ոչ մի անգամ գնացած չկա։ Ոչ մի անգամ։ Մենակ էխո։ Всё, մի անգամ գնացել եմ, միայն էխոյի։ Վերջ։ Էխոյի գնում եք, գնացեք։ Իրանց կեղտոտ ինստրումենտները, չգիտեմ ուր կուխեն, ասեն ռազովյա, մաքուր ա, թեկուզ այդ բանը բորբոքեն։ Ուզում եք լավ էդ էլ արեք, բայց մանագրաֆիա մի գնացեք։ Բանի ձեզ հետ։